Հակոբյան Վահե, 91 դասարան, Պարուշ Սևակ, մենք քիչ ենք, բայց հայ ենք։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ ոքից չեն գերադասում։ Պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենք միայն մենք Արարատ ունենք, եւ որ այստեղ է բարձրիկ Սևանում երկինքը իր ճիշտ պատճենը հանում։ Պարզապես Դավիթն այստեղ է կրվել, պարզապես Նարեկն այստեղ է գրվել, պարզապես գիտենք Ժայռից բանկ կերտել, Քարիչին էլ ձուկ եւ թռչուն կավից, ուսուցման համար եւ աշակերտել, Գեղեցկին, Բարուն, Վսեմին, Լավին։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ ոքից չեն գերադասում։ Պարզապես մեր բախտն ուրիշ է եղել, պարզապես շատ ենք մենք արյուն հեղել, պարզապես մենք մեր դարավոր կյանքում, երբ եղել ենք շատ ու եղել կանգուն, դարձյալ չենք ճնշել մեկ ուրիշ ազգի, ոչ ոք չի տուժել զարգից մեր բասկի, եթե գերել ենք լոկ մեր գրքերով, եթե տիրել ենք լոկ մեր ձիրքերով, պարզապես մահն է մեզ սիրահարվել, իսկ մենք ինքնակամ նրան չենք տրվել, ու երբ ճարահատ մեր հողն ենք թողել, ուր էլ որ հասել, որտեղ էլ եղել, ճանացել ենք մենք ամենքի համար, շինել ենք ամուր, կապել ենք ամար, ամենտեղ երկել, հասցրել մերքել, ամենքին տվել միտք, առած երկեր, պաշտպանել նրանց հոգևոր ցրտից, ամենտեղ թողել մեր աչքի ցոլան, մեր հոգուց մասում եւ նշխար ցրտից։ Մենք քիչ ենք, այո, բայց կոչվում ենք հայ, գիտենք դեռ չանցած վերքերից տնքալ, բայց նոր խնդրությամբ ցնցալ ու հրճվել, գիտենք ճշնամու կողը մխրճվել ու բարեկամին դառնալ աջակից, դուրս գալ մեզարված բարության տակից, մեկի փոխարեն 10 հատուցելով, հոգու տարթարի եւ արեգակի գիտենք քվյարկել մեր կյանքով նաեւ, բայց թե կամենան մեզ բռնի վառել, մենք գիտենք մխալ եւ կրակ մարել, իսկ եթե պետք է խավարել գիտենք, գիտենք մոխրանալ որպես վարկերոն, եւ գիտենք նաեւ մեզ գրքոտ սիրել, բայց ուրիշներին միշտ էլ հարգելով։ Մենք մեզ ոչ մեկից չեն գերադասում, բայց մեզ էլ գիտենք, մեզ հայ են ասում, եւ ինչու պիտի չհպարտանանք, կամ պիտի լինենք ու դեռ շատանանք։